4.5 միլիարդ դրամի ապահովագրական գումար 3 միլիարդի փոխարեն 2017-19-ին արտահանման ապահովագրական գործակալությունն այդքան էր նախատեսել, սակայն ստացվեց այնպես, որ հայ արտադրող արտահանողները ավելի հաճախ դիմեցին Ուշադրություն Ահազանգ է ստացվել, Հայաստանի օբերեվութաբանական համակարգից հաղորդագրություն է տարածվել, եղանակ է հայտնաբերվել տոնադուի նախազգուշացման, անվտանգ լինելու համար անհրաժեշտ է հետևել հրահանգներին, 1. Հագնել հակագազը, 2. Մնացեք ապահով տեղում, 3. Փակեք բոլոր դուռն ու պատուհանները, M. 2021, այնպես որ ապահով եղեք։